Արտաքին քաղաքականության նման բովանդակային սխալները կարող են ճակատագրական լինել որևէ պետության համար, ինչից օգտվում են ռեգիոնի թե մրցակիցները, թե դաշնակցի համբավ ունեցողները, թե թշնամաբար տրամադրված պետությունները։ Թուրքիան բնականաբար երրորդ ամենամեծ շահառուն է Կովկասում Ռուսաստանից եւ Իրանից հետո։ Դեպի արևելք ընդլայնվելու Անկարայի ծրագրերը գալիս են դեռ Կոստանդնուպոլսից պատմաքաղաքական եւ պատմաշխարհագրական եզրույթն եմ գործածում, այսինքն Օսմանյան ժամանակաշրջանից։ Այո, ցեղասպանությունից 110 տարի անց էլ ոչինչ չի փոխվել։ Թուրքիայում ազգային ինքնության հերթական տրանսֆորմացիան է տեղի ունենում եւ այդ փոփոխությունը չի կարող լինել Եվրոպայի հաշվին, այլ այն ուղղությունների, որտեղ տվյալ պետությունները այդ տարածաշրջաններում թույլ են տնտեսական եւ անվտանգային առումով էլ պարարթող են թուրքական էքսպանսիայի համար։ Սիրիա, Հայաստան, Լիբանան, մասամբ նաեւ Իրաք։ Մեկ էլ Բալկաններ, որտեղ թուրքական ներխուժումը կամ ինտերվենցիան չունի ռազմական կոշտ բնույթ, այլ փափուկ ուժի տեսք ունի։ Տնտեսություն, մշակույթ, լեզվական քաղաքականություն, ներդրումներ,